տեսեք, որ մենք սառեցրել ենք մեր մասնակցությունը ԱՊԿ-ին եւ դա կապված էր որոշ իրադարձությունների հետ, որոնք տեղի ունեցան 2022 թվականին, քանի որ Armenia was disappointed Հայաստանը հիասթափված էր ՀԱՊԿ-ից, having քանի որ ունենալով իրավական պարտավորություն ՀԱՊԿ-ը հավուր պատշաճի չարձագանքեց անվտանգության մարտահրավերներին, որոնք կային Հայաստանի համար։ Մյուս կողմից, սակայն, մենք ասում ենք, որ մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ ներկայումս under transformation. Վերափոխման փուլում են։ Մենք ներկայումս նոր հարաբերություններ ենք ստեղծում Ռուսաստանի հետ, ձևավորում Ռուսաստանի հետ, սակայն մենք իհարկե վճռական ենք եւ կցանկանայինք զարգացնել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, բայց միանշանակ է, որ այդ հարաբերությունները փոխվում են բազմաթիվ գործոնների պատճառով։